Watch this. We'll see how Vanez do it. Set it up with a solid jab. All over him. Straight shots and that down. Yeah, he took a knee. Երրորդ ռաունդում տեխնիկական նոկաուտի ենթարկելով ամերիկացի 41-ամյա Տրոյ Լոուրին, հայազգի բրոնզքամարտիկ Վանես Մարտիրոսյանը Միացյալ Նահանգներում պաշտպանեց միջին քաշային կարգում WBC վարկածով արծաթե գոտին։ Lawrence Cole finally said no more. The WBC silver super welterweight champion. The nightmare. Vanes Մարտիրոսյան Տերմենամարտից առաջ Վանես Մարտիրոսյանը հայտարել էր, որ գտնելու է արագ նոկաուտի հասնել, չցանկանալով տալ հաջորդ մրցակցի անունը։ Վանեսը ռինգում արդեն խոսել է ապագա պլանների մասին։ This big thing's coming, you know, my son is born, it's a big year for me and I just can't wait. Շատ կարևոր տարի է ինձ համար, որդիս է ծնվել։ Արջևում մեծ իրադարձություններ են սպասվում, պարզապես չեմ կարողանում համբերել։ Մրցակիցս ինձանից փախչում է, կարծում եմ, իսկ ավելի ճիշտ վստահ եմ, որ վախենում է։ Ամեն անգամ, երբ ինձ շանս է ընձեռվում նրա հետ մենամարտելու, ինչ որ պատճառ է բռնում դա չանելու։ Խոսի համար ուզում եմ լավագույնների հետ մենամարտել։ Բրոնզքամարտն իմ կյանքն է, ասում է Վանես Մարտիրոսյանը, բայց շեշտելով, որ հիմա փորձում է լավագույնն անել, որդու համար լավ հայրիկ լինելու առումով։ For my son, everything else, you know, boxing is my life and that's what I do. Կարծում եմ, որքան ավելի լավ հանդես գամ ռինգում, այդքան ավելի լավ կլինի նորածին որդուս համար, որդի ունենալը օրնություն է, այն ինձ ավելի ուժեղ մարդ է դարձնում։ You know, the better I do, the better my son will be, so 26-ամյա Վանես Մարտիրոսյանը ծնունդով Աբովյան քաղաքից է։ Շուրջ 20 տարի է Մարտիրոսյանների ընտանիքը մշտական բնակություն է հաստատել Միացյալ Նահանգների Հայաշատ Գլենդել քաղաքում։ 2004 թվականի Օլիմպիական խաղերում հայազգի բրոնզքամարտիկը ներկայացրել է Միացյալ Նահանգները։ Վանեսի հայրը Նորիկ Մարտիրոսյանը եւս զբաղվել է բրոնզքամարտով։ Միացյալ Նահանգներում արված հարցազրույցում նա պատմում է, որ որդին առաջին քայլերը սկսել է Օլիմպիական մեդալակիր Դավիթ Թորոսյանի մոտով, սպորտային վառ ապագա է կանխատեսել Վանեսի համար։ Մենք կպնում էինք Սան Դիեգոյում, մի հատ խաղ կար, Վանեսը պետք է կպներ մի հատ տղու հետ, այդ տղան շատ մեծ էր ու մեծ գլուխ ուներ ու ինձ վախենալի դեմք ուներ։ Վանեսն եկավ, ասա պապա, ում հետ եմ կպնում, մի հատ նիհար տղա ցույց տվեցի, ասի այս սրա հետ ես կպնում, ուրախացավ, գնաց սկսեց բասկետբոլ խաղալ, տղա երեխի հետ խաղալ, ինձ ժամանակ 14 տարեկան էր։ Հետո որ արդեն ռինգ մտավ, որ պետք է կպնի, մեկ էլ այդ տղեն, որ մտավ ներս, այդ տղեն էլ Ամերիկայի երրորդ բոքսորն էր։ Որ Վանեսը տեսավ այդ տղուն, հետ առավ ինձ ասավ, «Պապ», ասի, «Պապ, պապ որն ասի, խփի»։ Ու կպավ ու երկրորդ ռանդում նակաուտ արավ իրան։ Մարզական մեկնաբան Վարդան Թաթևոսյանը անձամբ է ներկա եղել Վանես Մարտիրոսյանի մի քանի մենամարտերին։ Նրա խոսքով միայն այն, որ Վանեսը պրոֆեսիոնալ մարզական կարիերայում որևէ պարտություն չի ունեցել, ընդ որում 32 մենամարտերում կեսից ավելի նոկաուտով է հաղթանակ տարել, վկայում է, որ նա բավական ուժեղ բրոնզքամարտիկ է։ Ցավում եմ, որ հայ մարզասերը շատ քիչ է ճանաչում նրան։ Լոս Անջելեսի համայնքը այսօր սիրում գնահատում է նրան որպես մարզիկ։ Իհարկե այսօր Վանեսը ձգտում է աշխարհի չեմպիոնական գոտու համար մենամարտել, բայց կարծում եմ շատ բրոնզքամարտիկներ խուսափում են նրա այդ մարտի դուրս գալու, նրա մականունը ռինգում մղձավանջը եւ երևի հենց այդ անունը շատ համապատասխան ինքը եւ բրոնզքամարտիկ։ Վանեսը Երևանում շատ վաղուց է եղել, նա խոստացել է, որ անպայման չեմպիոնական գոտի հենց նվաճիկը գա Հայաստան։ Հուսանք, որ այդ օրը գոցե նվաճած գոտին կպարտադրի, որպեսզի նա գա Հայաստան։ Ես համոզված եմ, նրա հաջողությունը դեռ կշարունակվի, որովհետեւ նա իրոք ունի այդ հնարավորությունները լավ մասնակցելու պրոֆեսիոնալ բրոնզքամարտի։ Փորձառու մարզիչը համաձայն չէ դիտարկմանը, թե բրոնզքամարտի հայազգի վառ անունները հաջողությունների հասնելով հեռանում են Հայաստանից։ Գիտեք ոնց, ես չեմ կարող այդ 100%-ով դրա հետ համաձայնվել, որտեղ այն բրոնզքամարտիկները, որ իրոք ուզում են մեր հայկական դրոշը բարձրացնել միջազգային ասպարեզում, տարբեր երկներում, Եվրոպայի առաջնությունում, Օլիմպիական խաղերում, նրանք մնում են Հայաստանում, որտեղ իրոք մեր մոտ ստեղծված են բոլոր պայմանները լավ արդյունքի հասնելու համար։ Թե որ բրոնզկա մարդիկներն են գնում, այդ արդեն իրանց հարցը։
Վլադիմիր Ենգիբարյանի անվան բռնցքամարտի դպրոցի սաներից քչերն էին լսել Վանեսի մասին, պատանիները չատերը վստահ են, որ ապագա պրոֆեսիոնալ բռնցքամարտիկներ են դառնալու։ Մեր այցելության պահին էլ մոտ 3 տասնյակ մարզվող կան։ Ես ուրիշ եմ այս սպորտը, դա լավ սպորտ է, եւ իսկական տղամարդու սպորտ է։ Ամենա սիրած բռնցքամարտիկ ով է ամենաշատը։ Այո։ Մայք Տաշուն։ Իսկ հայազգի Հայազգից Արթուր Աբրամը։ Կարող են վնասվածքներ հասցնել մենամարտերի ժամանակ, բայց ես բռնցքամարտը ընդհանուր շատ եմ սիրում, շատ հետաքրքիր սպորտ է։ Ո՞վ է ամենասիրած մարզիկը։ Վիգի Դարչինյանը։ Բռնցքամարտը ես ընտրել եմ, որովհետև իսկական տղամարդու սպորտ է։ Ուժեղ է դարձնում եւ սովորեցնում է պաշտպանվել։ Դրսում Բաքուն կիրառում ես սովորած հնարքները, թե։ Ոչ։